Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը, ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Տրամփը փոխել է իր նախընտրական քարոզարշավի ղեկավարին, բախումներ Բրուքլինի կամրջի վրա, հատուկ գործողություն MS-13-ի դեմ, Հայաստանում մեկ օրում վարակվել է 554 մարդ, իրավիճակը շփման գոտում դեռ լարված է։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը դատապարտում է հայ-ադրբեջանական սահմանին բռնությունը Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի մոտ և կոչ է անում նախագահ Դոնալդ Թրամփի աշխատակազմին պատասխանատվության ենթարկել Ադրբեջանին։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փլոնը և մի խումբ կոնգրեսականներ նամակ են ուղարկել պետքարտուղար Մայք Փամպեոին, պաշտպանության նախարար Մարկ Էսպրին, որոնք պահանջում են, որ Ամերիկան հորդորի Ադրբեջանին ընդունել միջազգային դիտորդների ներգրավումը և դուրս հանի հայ-ադրբեջանական և արցախա-ադրբեջանական սահմանի երկայնքով դիպուկահարներին ծանր և նոր տեսակի զենքերը։ Մենք խիստ անհանգստացած ենք վերջին շրջանում հայ-ադրբեջանական միջազգային սահմանին բռնությունների աճով, Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի տարածքում։ Վերջերս բռնության բռնկումը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և նրա դաշնակից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի սադրիչ և ռազմական ռետորաբանության և գործողությունների մաս են կազմում, ասված է նամակում։ Պետքարտուղար Մայք Փամպեոն երեկ կայացած ճեպազրույցում Հայաստանին և Ադրբեջանին կոչ է արել անհապաղ թուլացնել լարվածությունը սահմանին, վերականգնել բանակցությունները և դադարեցնել կրակը։ Ամերիկան խորապես մտահոգված է Հայաստանի և Ադրբեջանի միջազգային սահմանին մահաբեր բռնությունից։ Մենք ցավակցություն ենք հայտնում բոլոր զոհերի կապակցությամբ և կողմերին կոչ ենք անում անհապաղ թուլացնել լարվածությունը, վերականգնել բովանդակային երկխոսությունը և դադարեցնել կրակը, Միսկի խմբի հետ բանակցությունները սկսելու համար, որպես համանախագահների, ասել է Փամպեոն։ Մինսկի խմբի մյուս երկու համանախագահները նույնպես անդրադարձել են բախմանը դատապարտել ուժի կիրառումը։ Թրամփը փոխել է իր նախընտրական քարոզարշավի ղեկավարին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը որոշել է փոխել իր նախընտրական քարոզարշավի ղեկավարին, այդ պաշտոնում նշանակելով Բիլ Ստեփիենին։ Թրամփն այդ մասին հայտարարել է Twitter-ի իր էջում։ Ուրախ եմ տեղեկացնել, որ Բիլ Ստեփիենը նշանակվել է Թրամփի նախընտրական ծրագրի ղեկավարի պաշտոնում։ Բրադ Փարսկելը, ով երկար ժամանակ ինձ հետ էր և ղեկավարում էր մեր գերազանց ռազմավարությունը թվային տեխնոլոգիաների և տվյալների ոլորտում, կշարունակի կատարել նույն դերը, բայց նա կլինի քարոզարշավի ավագ խորհրդատուն, գրել է նա։ Փարսկելն ու Ստեփիենը մասնակցել են 2016 թվականի քարոզարշավին և Թրամփը հույս ունի նրանց օգնությամբ նոր խոշոր հաղթանակ տանել։ Այս անգամ պետք է ավելի հեշտ լինի, քանի որ ինվարկանիշը հարցումներում արագ աճում է, երկրի տնտեսությունը կարգավորում, իսկ կորոնավիրուսի դեմ դեղամիջոցները մոտ ապագայում կհայտնվեն, նշել է Թրամփը։ Ընտրությունից 116 օր առաջ նախընտրական շտաբի ղեկավարի փոփոխությունն այնքան էլ անսպասելի չէ Թրամփի դեպքում։ 2016 թվականին նա փոխեց իր շտաբի երկու պատասխանատուներին ընտրություններից կարճ ժամանակ առաջ, սակայն միայն Փարսկելն է, որ կարող է հպարտանալ, որ մնացել է նախագահի կողքին։ Ստեփիենը մտերիմ է Թրամփի փեսա Ջերեդ Քուշների հետ, և հենց նրա շնորհիվ է հայտնվել Սպիտակ տանը։ Նա Թրամփի թիմին միացել է 2016 թվականին, նրա հետ անցել է առաջին ընտրությունները։ 2017-ի սկզբին նշանակվել է Սպիտակ տան քաղաքական հարցերով տնօրեն։ 2018 թվականի դեկտեմբերին նա դարձել է Թրամփի նախընտրական շտաբի ավագ քաղաքական խորհրդականը։ Որոշակի փոփոխություններ են սպասվում նաև Սպիտակ տան աշխատակազմում։ Ներկայումս հարցազրույցների շարք է ընթանում, որով փորձում են պարզել, թե աշխատակիցները որքանով են հավատարիմ նախագահին և արդյոք տեղեկատվական արտահոսքի պատճառ չեն դառնա։ Արտահոսքի խնդիրը ամենաբարդերից մեկն է Թրամփի համար։ Հաճախ է նրա աշխատակազմից անցանկալի տվյալներ հայտնվել մամուլում։ Մեծ Բրիտանիան, Ամերիկան և Կանադան Ռուսաստանին մեղադրել են COVID-19-ի դեմ պատվաստանյութ մշակող հետազոտողներից տեղեկություններ գողանալու փորձի մեջ։ Երեք երկրներն հայտարարել են, որ ցանցայինային խումբը, որը հայտնի է որպես Cozy Bear և ռուսական հետախուզական ծառայության մասն է, հարձակվում է ակադեմիական և դեղագործական
հետազոտական հաստատությունների վրա, որոնք զբաղվում են կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի մշակմամբ։ Կիբերանվտանգության Բրիտանական ազգային կենտրոնը հանդես է եկել այս հայտարարությամբ, որը համաձայնեցվել է Ամերիկայի և Կանադայի իշխանությունների հետ։ Սակայն անհասկանալի է իրականում, որևէ տեղեկություն գողացվել է արդյոք, բայց Կիբերանվտանգության ազգային կենտրոնը պնդում է, որ առանձին անձանց գաղտնի տեղեկությունները չեն համարվում հարատավորող։ Ամերիկան առայժմ չի կարողացել կորոնավիրուսը իր վերահսկողության տակ վերցնել և անորոշության բարձր աստիճան կա այն բանի վերաբերյալ, թե համավարակը որքան ուժեղ է ներգործում տնտեսության վրա, ասել է Ֆիլադելֆիայի Դաշնային Պահոստային Բանկի ղեկավար Փաթրիկ Հարքերը։ Հիմնվելով միջինացված կանխատեսումների վրա, Հարքերն ասել է, որ այս տարվա առաջին կեսին Ամերիկայի ռեալ համախառը ներքին արդյունքը կարող է 20%-ով նվազել, այնուհետև երկրորդ կիսամյակում աճել 13%-ով։ Նրա խոսքով մեկ տարում տնտեսությունը կարող է կրճատվել գրեթե 6%-ով։ Սա շատ ավելի կտրուկ ռեցեսիա է, քան ունեցել ենք ֆինանսական ճգնաժամի ժամանակ, ասել է Հարքերը։ Լոս Անջելես քաունթի առողջապահական իշխանություններն հայտարարել են, թե հագուստի արտադրամասերը, մսակոմբինատները և ցածր վարձատրվող աշխատակիցներով այդ խոշոր ձեռնարկություններում պատշաճ հսկողություն չի իրականացվում, իսկ փակ տարածներում վարակի տարածման վտանգը ավելի մեծ է։ 143,000 հաստատված դեպքերով քաունթին ռեկորդակիր է ողջ երկրի մասշտաբով և վարչության ղեկավար Բարբարա Ֆրերի խոսքով իրենք համավարակի վտանգավոր փուլ են մտել։ Ամենամեծ բռնկումը եղել է American Apparel հագուստի արտադրամասում, որտեղ 4 աշխատակիցներ մահացել են կորոնավիրուսից, իսկ 375 աշխատակիցներ վարակվել են։ Դա կորոնավիրուսի բռնկման ամենախոշոր դեպքն է, որ մեզ հայտնի է, առայժմ հայտնի չէ ֆաբրիկան երբ կբացվի։ Կորոնավիրուսը ավելի արագ տարածվում է չքավորների շրջանում, իսկ ամենաբարձր ցուցանիշները աֆրոամերիկացի և լատինաամերիկացի բնակիչների շրջանում է։ Բախումներ Բրուքլինի կամրջի վրա։ Բրուքլինի կամրջի վրա բախումներ են եղել ցուցարարների և ոստիկանների միջև, կանտուժած իրավապահներ, այդ թվում ոստիկանապետը։ Նյու Յորքի քաղաքապետարանի շենքի վրա ամրակցված տեսախցիկին արձանագրել են, թե ինչպես են քաղաքապետարանի մոտ կայանված մի մեքենայից 6 մահակ հանում, որը բաժանում են որոշ ցուցարարների։ Ընդ որում մահակները բաժանել են ոստիկանների հետ բախումից ժամեր առաջ։ Նշենք, որ հակաոստիկանական աղոթքի ուժը ակցիայի մասնակիցները Բրուքլինի կամրջով ուղևորվում էին դեպի Մանհեթեն, սակայն կամրջի վրա հանդիպել են ոստիկանական ուժերին։ Առայժմ փաստական տվյալներ չկան, արդյոք մահակներն օգտագործվել են կամրջի վրա տեղի ունեցած ծեծկրտուքին, սակայն դրանից հետո առնվազն 1 մահակ են գտել տարածքում։ Ձեռնամարտի ժամանակ նաև փայտեր են օգտագործվել։ Ցուցարարներից մեկը հարվածել է ոստիկանների գլխին։ Կռվի ժամանակ տուժել են 4 իրավապահներ, այդ թվում ոստիկանության վարչության ղեկավարը։ Ցուցարարները փորձել են փայտի կտորով բացել նրա գլուխը, սակայն ոստիկանապետը ձեռքով պաշտպանվել է։ Արդյունքում հիվանդանոցում նրա գլխին մի քանի կար են դրել։ Վիրավորվել է նաև 1 քաղաքացիական անձ։ Նյու Յորքի ոստիկանությունից նշել են, որ ձերբակալվել է 37 մարդ։ Նրանցից միայն 2-ին է առաջադրվել ոստիկանների վրա հարձակման մեղադրանքներ, մյուսներին հասարակական կարգի խախտման մեղադրանք են առաջադրել։ Մանհեթենի դատախազությունից նշել են, որ այդ անձանց ոստիկանների վրա հարձակման մեղադրանք չեն առաջադրվելու։ Նյու Յորքում քաղաքապետարանի մոտ արդեն 1 ամիս վրանային քաղաք են հիմնել, որտեղ տեղավորվել են ոստիկանական ֆինանսավորման դեմ բողոքող ցուցարարները։ Նրանք չեն աշխատում, սակայն սնունդ են ստանում ինչ-որ այլ աղբյուրներից, իսկ այժմ էլ սառը զենք են ստանում։ Միգուցե հաջորդ անգամ հրազենել բերեն, ուր են նայում ոստիկանության պատասխանատուները։ Ֆլորիդայի Fort Lauderdale Hollywood միջազգային օդանավակայանում ավիաընկերության 3 աշխատակիցներ են վիրավորվել 3 կանանց վայրի հարձակման հետևանքով։ Չվերթի հետաձգումից հետո կանայք հարձակվել են Spirit Airlines-ի աշխատողների վրա, հեռախոսներ, կոշիկներ, շշեր և մետաղական իրեր նետելով։
Օդանավակայանի ոստիկանները ձերբակալել են 3 կանանց, որոնք բոլորն էլ Ֆիլադելֆիայից են։ Ըստ ոստիկանության ձերբակալվել են 20-ամյա Թիմայա Ռայթը, 22-ամյա Դանաշա Դիքսոնը և 21-ամյա Քերա Ֆերգուսոնը։ Նրանց տեղափոխել են բանտ։ Շերիֆի գրասենյակի փոխանցումը քննությունը շարունակվում է։ Ձերբակալվածներին լրացուցիչ մեղադրանքներ կառաջադրեն։ Նրանք Ֆիլադելֆիա մեկնելու փոխարեն տևական ժամանակ կանցկացնեն անազատության մեջ։ Ոստիկանությունը նույնականացրել է 3 անձանց, որոնք հարձակվել էին իրավապահների վրա, երբ վերջինները սպորձում էին ձերբակալել մի տղամարդու և կանանց։ Դեպքը տեղի ունեցել նախորդին ցերեկը Ֆիգուրոյա փողոցի և Ուիլշեր բուլվարի խաչմերուկում։ Իրավապահները նկատել են հոգեկան խնդիրներ ունեցող 2 կանանց, որոնք հարվածում էին անցորդներին։ Ձերբակալության ժամանակ 2 տղամարդիկ հարձակվել են իրավապահների վրա։ Լոս Անջելեսից 53-ամյա Դեվիդ Դիքսոնին ձերբակալել են, պարզվել է, որ հետախուզվում է, ձերբակալել են նաև 30-ամյա Մարիո Չկունին Գլենդորայից և 33-ամյա Ջաշուա Ուիլսոնին, որը հաշմանդամի սալյակին նստած հարվածել է ոստիկաններին։ Այդ պահին ցուցարարների բազմություն է անցել, որը նկատելով ոստիկաններին փորձել է հարձակվել և նրանց ձեռքից խլել ձերբակալվածներին։ Ի վերջո ժամանել են մեծաթիվ ոստիկաններ և ցրել բազմությանը, իսկ ասկացյալներին ձերբակալել։ Դաշնային գործակալները հատուկ գործողության արդյունքում ձերբակալել են MS-13 տխրահրճակ ավազակախմբի տասնյակից ավելի պարագլուխների, որոնց մեղադրում են բազմաթիվ հանցանքներում, այդ թվում Լոս Անջելեսից Լաս Վեգաս մեծ քանակությամբ մեթամֆետամին տեղափոխելու մեջ, կասկածյալները 13-ն են, 7-ին ձերբակալել են Լաս Վեգասում, 4-ին Կալիֆորնիայում։ Ոստիկանների հետ համագործակցելով դաշնային գործակալները պարզել են հանցագործության բոլոր հանգամանքները։ Հատուկ գործողությանն անդրադարձել է նաև նախագահ Թրամփը, նշել, որ իր վարչակազմը բոլոր մեթոդներով պայքարելու է այդ հանցախմբի դեմ։ Կորոնավիրուսը Ֆլորիդայում մոլեգնում է։ Ֆլորիդայի ավելի քան 50 հիվանդանոցների վերակենդանացման և ինտենսիվ թերապիայի բաժանմունքներում արդեն չկան ազատ տեղեր, իսկ ևս 40 հիվանդանոցներում այդ բաժանմունքներում ազատ է մնացել տեղերի ընդամենը 10%-ը։ Կարողությունները բուն մահճակալների թվի առումով հուսալի են, խնդիրն աշխատողների պակասն է, բայց շատ շուտով մենք վերաբաշխումներ կանենք և դժվարություն ունեցող հիվանդանոցներ կգործուղենք լրացուցիչ ավելի քան 1000 աշխատող։ Մենք թիվը կարող ենք նույնիսկ 3000-ի հասցնել, ասել է նահանգապետ Ռան Դեսանտեսը։ Օկլահոմայում էլ նահանգապետն է վարակվել։ Բնակիչներին հասցեագրված տեսաուղերձներում հենց ինքն է հայտնել այդ մասին։ «Երեկ ես ստուգվել եմ, պատասխանը դրական է», ասել է Քևին Ստիթը։ Նահանգապետի փոխանցմամբ ինքը նախորդին աննշան ցավեր է ունեցել, բայց հիմնականում իրեն լավ է զգում։ Նա ասել է նաև, թե մինչ այդ չի ունեցել կորոնավիրուսին բնորոշ որևէ ախտանշան, և հենց դա հաշվի առնելով է նահանգի բնակիչներին հորդորում հնարավորության դեպքում ստուգման ենթարկվել։ «Օքալոմացիներ, եթե ձեզ լավ չեք զգում, ստուգվեք», սա է նահանգապետի խորհուրդը։ Ի դեպ, Ստիթը օկլահոմացիներին կոչ է անում դիմակ կրել, բայց ինքն անձամբ հազվադեպ է դա անում։ Հունիսին նա ասել էր, որ դիմակ կրել է նահանգում պարտադիր չի դարձնի։ «Չեմ ուզում հասնենք այն օրվան, որ մեկս մյուսին ամոթանք տանք դիմակ չկրելու համար. Մարդիկ կարող են բացատրել, թե ինչու չեն ուզում կամ չեն կարող դիմակ կրել», ասել էր Ստիթը։ Մինչդեռ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ամերիկյան կենտրոնների միավորման նախագահ դոկտոր Ռոբերտ Ռեդֆիլդի փոխանցմամբ դիմակը վճռական նշանակություն ունի կորոնավիրուսի դեմ պայքարում։ «Եթե մենք անեինք մեկ բան, ընդամենը մեկ բան, որոշեինք մյուս 4-6-8 շաբաթների ընթացքում դիմակ կրել, բոլորս այս համավարակը կանգ կառներ. Դիմակն իրոք օգնում է», ասել է դոկտոր Ռեդֆիլդը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։
1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասեում գտնվող Ռութ Գարֆիլդին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ռութ Գարֆիլդին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Non-attorney spokesperson. This is a paid advertisement for legal services sponsored by Nightline Legal. Cases assigned on a random basis to participating law firms. Attention e-cigarette users. The use of e-cigarette vaping devices such as Juul has been linked to serious health effects, especially in teens and young adults. If you or your child used a vaping device and suffered lung damage, seizures, nicotine poisoning, addiction, or any other serious health problem, you may be entitled to financial compensation. Call 1-800-498-0115. That's 1-800-498-0115. Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Չուկո ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պտի լնեմ այդ ջան։ Շաքարը ճնշումս ինքանա բարձացել, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածր է։ Սկորդ բարձանա ճնշումդ էլ, շաքարդ էլ, ամենի տեղ գիտա։ Հնշև ջան, ինչ ասիմ։ Այդ տղա պարզվում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան և Էդը, նրանք են կրեդիտի վարպետը։ Շև ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա, մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Անցած օրվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 554 նոր դեպք, արված 2190 թեստից, այսինքն դրական է եղել հետազոտությունների շուրջ 26%-ը։ Դրական դուրն այն է, որ առողջացել է ավելի շատ մարդ, քան վարակվել։ Հիվանդությունը հաղթահարել է 583 քաղաքացի, մահացել է 15 մարդ, ամենատարեցը 88, ամենաերիտասարդը 60 տարեկան քաղաքացիներ։ Բացի մահացած 63 տարեկան կնոջից, մնացած 14-ը ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հայաստանին այժմ անհրաժեշտ է ամուր թիկունք, բայց կորոնավիրուսի տարածումը դեռ շարունակվում է։ Այսօր կառավարության նիստին արձանագրեց վարչապետ Փաշինյանը. ծանր ու ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում 650 վարակակիր, 50 մարդ շնչում է արհեստական շնչառության սարքի օգնությամբ։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կառավարության այսօրվա նիստում ասաց, որ վիճակը կառավարելի կայուն, բայց ծանր է։ Նախարարը ընդգծեց արդեն 4 օր է տանը և այլ հիվանդանոցներում չկան հիվանդներ, որոնք սպասում են կորոնավիրուսային հիվանդանոցներ տեղափոխվելուն։ Այսօր հուլիսի 16-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում, ժամը 7:40-ի սահմաններում Երևան-Մեղրի ավտոճանապարհի
75-րդ կիլոմետր հատվածում Պարույր Սևագյուղի վարչական տարածքում բախվել են Մերսեդես և Opel Magnish-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 3 հոգի, որոնցից մեկը ծայրահեղ ծանր, երկուսը միջին ծանրության ախտանիշներով օպերատիվորեն դեպքի վար ժամանած Արարատ բժշկական կենտրոնի ավտոմեքենայով տեղափոխվել են Արարատ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, այնուհետև օպերատիվորեն ժամանած փրկարարները և ոստիկանները։ Ոստիկանությունը պարզում է վարորդների և վիրավորների ինքնությունը։ Իրավիճակը շփման գծում դեռ լարված է մնում։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Այս գիշեր Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատներն ավելի քան 100 հոգանոց կազմով հերթական դիվերսիոն հարձակումներն են գործադրել Տավուշի ուղությամբ, անվախ կոչերով սահմանապահ դիրքը գրավելու նպատակով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստը սկսեց այս հայտարարությամբ, շտապելով տեղեկացնել, հարձակման փորձը կասեցվել է, հայկական կողմը զոհեր չունի։ Այնուհետև ադրբեջանական ստորաբաժանումները վաղ առավոտից սկսել են հրետակոծել Այգեպար և Մովսես գյուղերը, կիրառելով ականանետ և հաուբից։ Զուգահեռ գրոհներ են ձեռնարկվել անվախ դիրքի հարևան դիրքերի ուղությամբ, սակայն Հայաստանի զինված ուժերը բոլոր գրոհները վստահորեն հետ են մղել և իրավիճակն առել լիակատար վերահսկողության տակ։ «Ուզում եմ ընդգծել, որ մեր կողմից զոհեր և վիրավորներ չկան», հայտարարեց վարչապետը։ Արդեն օրվա երկրորդ կեսին Ադրբեջանը սկսել է դրոններով հարձակումները քաղաքացիական բնակչության վրա։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը հայտարարեց, որ հակառակորդի մարտական անօթաչու սարքի հարվածից վիրավորվել է Չինար գյուղի բնակիչ Արամայիս Հովակիմյանը։ Վիրավորին դուրս բերելիս անոթաչյով հարվածել են փրկարարական ՕԱԶ-ին։ Հայկական կողմը զոհեր չունի։ Ըստ Հովանեսյանի, ադրբեջանցիները մարտի են նետել իրենց ամենաէլիտար ստորաբաժանումները, որը խայտառակ կերպով ջախջախվել է։ Օրվա ընթացքում ադրբեջանական քարոզչությունը փայլեց հերթական գլուխգործոցով։ Պաշտոնապես ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից ի պատասխան հայկական տիրույթում տարբեր մասնավոր անհատ մարդկանց հայտարարություններին, հարված հասցնելու տարբեր ռազմավարական օբյեկտներին ադրբեջանի պաշտոնապես հայտարարվեց մեծամորի ատոմակայանին հարվածելու մասին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր պաշտոնանք է արել արտգործնախարար Էլմար Մամեդիարովին, որին նախորդին խստորեն քննադատել էր։ Նոր արտգործնախարար է նշանակվել տնտեսագետ կրթության նախարար Ջեյհուն Բայրամովը, իսկ նրան ներկայացնելու արարողության ժամանակ Ալիևը սկանդալային հայտարարություն է արել։ Նա մի շարք դիվանագետներին մեղադրել է պետական դավաճանության մեջ, նշելով, որ դա կադրային սխալ քաղաքականության հետևանք է։ Ալիևն ասել է, որ Ադրբեջանը ակտիվ քայլեր է ձեռնարկում բոլոր երկրների հետ բնականոն բարեկամական և գործընկերային հարաբերությունների հաստատման համար, բայց դա չի նշանակում, որ պետության ժողովրդի շահերը պետք է մի կողմ դնել։ Ադրբեջանի նախագահը այս մասին բավականաչափ տեղեկություններ ունի և ըստ նրա ադրբեջանական դիվանագետները այդ երկրների հատուկ ծառայությունից գումարներ և ցուցումներ են ստանում։ Աշխարհում նոր կորոնավիրուսով ախտահարումների թիվը գերազանցել է 13,947,000-ը։ Հիվանդությունից մահացել է ավելի քան 592,000 մարդ։ Առաջին տեղում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները, որտեղ ըստ Ջան Հապքինսի համասարանի հրապարակած ամփոփագրի նոր կորոնավիրուսով վարակվել է շուրջ 3,695,000 մարդ, մահացել է ավելի քան 141,000 հիվանդ։ Անցած 24 ժամում Նահանգներում արձանագրվել է վարակի ավելի քան 73,000 նոր դեպք։ Ամենաշատ վարակվածները Նյու Յորքում են 431,380 մարդ, զոհերի թիվը հասել է 32,518-ի։ Կալիֆորնիայում վարակվել է 364,554 մարդ, զոհվել 7,489-ը։ Ամերիկային հաջորդում է Բրազիլիան, շուրջ 2,015,000 դեպք և գրեթե 77,000 մահ։ Իսպանիայի Թեներիֆե կղզին ամբողջովին մնացել է առանց լույսի։ Աշխատանքներ են տարվում էլեկտրամատակարարումը վերականգնելու ուղղությամբ, հաղորդվում է Կանարյան կղզիների արտակարգ ծառայության Թվիտրում։ Red Electric-ի ընկերության տվյալներով էլեկտրաէներգիայի անջատումը տեղի ունեցել տեղական ժամանակով 9:43-ին։ Ներկայում վերականգնվել է կղզու էլեկտրամատակարարման
20%-ը 2019 թվականի սեպտեմբերին Տեներիֆե կղզին նույնպես առանց լույսի էր մնացել։ Այն ժամանակ հաղորդվել էր, որ կղզում էլեկտրականության անջատման պատճառ կարող էր դառնալ պայթունը ենթակայանում։ Հեղեղումներ Իտալիայում։ Իտալական Սիցիլիա կղզու Պալերմո քաղաքում տեղատարապանձրևներ են։ Դրանք ամենաուժեղն են վերջին 200 տարվա ընթացքում, հայտարարել է քաղաքապետ Լեո Լուգի Օրլանդոն։ Բառացիորեն երկու ժամում տեղացել է մեկ տարվա տեղումների նորման։ Պալերմոյի քաղաքապետը նշել է նաև, որ ոչ ոք նման անձրև չէր կանխատեսել, ուստի իշխանությունները փոթորկի նախազգուշացում չեն տվել։ Քաղաքի որոշ մասերում ջրի մակարդակը հասել է մեքենաների տանիքներին։ Մարդիկ ստիպված են եղել մի կերպ դուրս գալ մեքենաներից և փրկվել։ Ահա իմ մեքենան է կանգնած, այն այնքան արագ լցվեց ջրով, որ հասկացանք, անհնար է հեռանալը։ Մենք դուրս եկանք մեքենայից, երբ ջուրն արդեն դռնից ներս էր լցվում։ Մի կերպ հեռացանք, երբ ջուրը սկսեց տեղաշարժել մեքենաները, պատմել է Պալերմոյ բնակիչներից մեկը։ Մեկ ուրիշն էլ պատմում է, թե սկզբում սովորական անձրևի էր նմանվում ամենը։ Քաղաքի փողոցները հեղեղվեցին և վտանգ առաջացավ մարդկանց համար։ Առնվազն երկու մարդ է մահացել։ Փրկարարները մեքենաներից տարհանել են մարդկանց։ Փրկարարներն այժմ որոնում են անհետ կորածներին, մի քանի մեքենաներ էլ մնացել են հեղեղված թունելում, որտեղ փրկարարական հատուկ գործողություն է իրականացվում։ Boys Schiller Flexner իրավաբանական ընկերությունը դատի է տվել Alphabet-ին, որը Google-ի մայր ձեռնարկությունն է։ Հայցադիմումում նշված է, որ Google-ը շարնակում է ձեռք բերել հավելվածների օգտագործման և անձնական տվյալները, նույնիսկ այն ժամանակ, երբ ինտերնետը և հավելվածի կարգավորումները անջատված են։ Ինչպես հայտնի է իրավաբանական ընկերությունը, որը ներկայացնում է հայցվորների խմբի շահերը, հայցադիմում է ներկայացրել ընդդեմ կորպորացիայի և պահանջում է $5 million. Հայցվորները Google-ին մեղադրում են Chrome զննարկչի օգտագործողների գործողությունը հետևելու մեջ։ Ամերիկյան Tesla ընկերությունը մտադիր է դադարեցնել Fremont-ի Կալիֆոռնիա նահանգի իր գործարանի աշխատանքը, քանի որ այնտեղ նախատեսում է տեղադրել նոր հոսկագիծ։ Ձեռնարկությունում արտադրական հզորությունների մեծացման գործընթացը արդեն սկսվել է։ Սպասվում է, որ նոր հոսկագիծը կիրառելու են էլեկտրաշարժիչով Model Y նոր կրոսովերների հավաքման ժամանակ։ Ամենայն հավանականությամբ գործարանի աշխատանքը կարող են դադարեցնել արդեն ընթացիկ ամսվա վերջին։ Չի հստակեցվում, թե ձեռնարկությունը որքան արագ կբացվի։ Ֆրիմանթում գտնվող Tesla-ի գործարանում արտադրում են էլեկտրամոբիլներ և տարբեր բաղադրիչներ, այնտեղ աշխատում են մոտ 10,000 մարդ։ Tesla-ն 2003 թվականին հիմնադրել է ձեռներեց Elon Musk-ը։ Ընկերությունը սկզբում մասնագիտացած էր էլեկտրամոբիլների արտադրության ուղղությամբ, բայց հետո սկսեց զբաղվել նաև էներգակուտակիչ համակարգերի ստեղծմամբ։ Հայտնի անձինք ցանցահենային հարձակման են ենթարկվել։ Չորեքշաբթի օրը հայտնի մի շարք մարդկանց Թվիտերյան էջերը ենթարկվել են ցանցահենային հարձակումների։ Նրանց թվում են նախագահական թեկնածու Ջո Բայդենը, հեռուստաշոուի աստղ Քիմ Քարդաշյանը, երկրի նախկին նախագահ Բարակ Օբաման, միլիարդատեր գործարար Իլան Մասկը, ռեփեր Քանյե Ուեսթը և մեծ թվով այլք։ Այդ գրառումներում հիմնականում կոչը դրամական հատկացում կատարելն է եղել։ Նպատակը հայտնի մարդկանց անուններից հանդես գալով ուրիշներից կրիպտո արժույթ հափշտակելն է եղել։ Եղել են մոտավորապես այսպիսի գրառումներ, օրինակ Բիլ Գեյթսի հաշվից՝ «Դուք ինձ ուղարկեք $1,000, ես կվերադարձնեմ 2,000»-ը։ Փորձագետներին զարմացրել է միաժամանակյա ինտերնետային այս հարցակման մեծ ճակատը, սա ցույց է տալիս, որ այն չի իրականացվել մեկ հաշվեհամարից։ Կիբեր անվտանգության փորձագետների կարծիքով սա սոցիալական մեդիայում ցանցահենային ամենալայնամասշտաբ հարցակումն էր։ Թվիտերյան այս գրառումները արագ ջնջվել են էջերից, սակայն մի տեսակ պայքար է նկատվել ջնջողների և հարցակվողների միջև։ Օրինակ Իլան Մասկի Թվիտերյան էջում կրիպտո արժույթի մասին գրառումը հանելուց հետո հայտնվել է մեկ ուրիշը, ապա երրորդը։ Առցանց հարցակումներ իրականացվել է նաև ընդդեմ Amazon-ի հիմնադիր Ջեֆ Բեզոսի, մեծ ներդնող Ուորան Բաֆեթի, Microsoft ընկերության համահիմնադիր Բիլ Գեյթսի, ինչպես նաև Uber և Apple ընկերությունների բարձրաստիճան պաշտոնյանների։ Նախնական տվյալների համաձայն այս ավազակային խումբն արդեն ստացել է ավելի քան $100,000 համարժեք կրիպտոարժույթ։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։